Բարեկամներս, եկեք կարդանք այսօր Եզեկիել 2:6-ը։ Իսկ դու, մարդի որդի, մի վախենար նրանցից և նրանց խոսքերիցն էլ մի վախենար, թեև մոտդ տատասկներ և փուշեր էլ լինեն, և դու կարիճների վրա ես բնակվում, նրանց խոսքերիցը մի վախենար և նրանց երեսիցը մի զարհուրիր, թեև նրանք ապստամբ տուն են, քարոզիր Աստծո խոսքը և խնդրիր Աստծուց գիտելիք դա անելու համար։ Դու շատ մարդկանց կփրկես ազատվելու համար։ Սա է ուխտը։ Աղոթենք։ Հայր, ես աղոթում եմ յուրաքանչյուր մարդու համար, ում սիրտը կարծրացած է, և նա դա չի գիտակցում։ Ազատիր նրանց չարամիտ գայթակղություններից, այս սատանային եմ ասում, հեռացիր Հիսուսի անունով, և դուք ասում եք. Ամեն, փառք Աստծուն։